Նախարար Գաբրիել Ղազարյանի զեկույցի համաձայն մշակվել եւ կառավարության հավանության են առանցել մանկապատանեկան մարզադպրոցները, մարզաձևերի ազգային ֆեդերացիաները եւ այլ մարզական հասարակական կազմակերպություններ գույքով ապահովելու մասին պետական բյուջեից ֆինանսավորվող մանկապատանեկան մարզադպրոցներում աշխատող մարզիչ մանկավարժների եւ ղեկավար ազնագազմի պաշտոնային դրույքաչափերի եւ հավելավճարների վճարման կարգը հաստատելու մասին, երիտասարդական աշխատողի ինստիտուտի կառնակարգը հաստատելու մասին կառավարության որոշումների նախագծերը։ Նախադպրոցական եւ դպրոցական տարիքի երեխաների շրջանում ֆիզիկական կուլտուրայի եւ սպորտի դերի մեծացման ծրագրերի շրջանակում մշակվել են Սպորտլանդիա 2015 զանգվածային մարզական միջոցառման ծրագրերը։ Շարունակվել են նախագահի Հովանու ներքո իրականացվող սոցիալական բնակարանաշինության ծրագրով նախատեսված աշխատանքները։ Վարչապետը դրական է գնահատել սպորտի եւ երիտասարդության հարցերի նախարարության 2015 թվականի գործունեությունը, հորդորելով ավելի ակտիվ աշխատել։